տարի առաջ 2005 թվականի հուլիսի 1-ին տրվեց Գալա հեռուստաընկերության եթերային մեկնարկը, իսկ արդեն 20 օր անց Գալանյուս լրատվական թողարկումը սկսեց իր աշխատանքը։ Այդուհետ եւ արդեն 7 տարի շարունակ այս տաղավարը վերածվեց ամբիոնի։ Մեր հեռուստադիտողը հնարավորություն ստացավ հետևել քաղաքի, մարզի, հանրապետության, տարածաշրջանի ու աշխարհի իրադարձությունների զարգացմանը բոլորովին այլ դիտանկյունից, որտեղից նրան չէին թույլատրել նայել տարիներ շարունակ։ Բարև ձեզ, ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Գալանյուս լրատվականը։ Սկսում է իր աշխատանքը մշտապես նույն գիտակցությամբ եւ կարգախոսով, մարդն ազատ է այն պահից, երբ ցանկանում է լինել ազատ։ Եվ ինչպես ասում են, ազատությունն ու անկախությունը հնարավորություն է դառնալ ավելի լավը։ Դա դեռ չի նշանակում, որ պակաս արդյունավետ գործունեություն կա։ Այս պարզ ճշմարտությունը գոնե մեզ համար վերստին ապացուցվեց անցած 7 տարիների ընթացքում եւ անհրաժեշտ է ոչ դա յուրացնեն նաեւ մյուսները։ Մամուլի ազատության ցուցիչով մեր երկիրը երբևէ չի փայլել, եթե չասենք, որ հիմնականում դասվել է հետամնաց երկրների շարքին։ Տարիների ընթացքում իշխանավորները թերևս սովետական միությունի ջառանգած գործիքները կիրառելով ստեղծել էին մի այնպիսի դաշտ լրատվամիջոցների գործունեության համար, որը մեղմ ասած ենթադրում էր հնազանդ ու հաշվետու կեցվածք, հայտնի հասցեից կառավարվող եւ գրաքննության տակ կքված լրագրողներ եւ լրատվամիջոցներ։ Օրվա հրամայական էր խաթարել համատարած գորշությունը, գործունեության սեփական եւ դեռևս չկիրառված տեսլականով, սկզբունքներին ոչ մի դեպքում չդավաճանելու վճռականությամբ եւ հասարակական գիտակցությունը փոխելու պատրաստակամությամբ Գալան սկսեց իր գործունեությունը։ Արխիվ 2005 թվական հուլիս, մեկնարկը տրվեց հաջողությամբ։ Փոքր աշխատակազմ, սեղմ հնարավորություններ, բայց որ ամենակարևորն էր հաստատուն քայլերով առաջ գնալու ցանկություն։ Որպես մեկնարկ եւ առաջիկա տարիների գործունեության ուղեցույց ծառայում էր 2005 թվականին 33-րդ դեցիմետրային ալիքի համար հայտարարված մրցույթին ներկայացված բիզնես ծրագիրը։ Ստանձնասպարտավորությունները հետևողականորեն կատարվեցին։ Հեռուստաընկերությունը աստիճանաբար վերազինվեց լավ մասնագետ կադրերով, նոր տեխնիկա սարքավորումներով, հարմարավետ աշխատանքային պայմաններ, բարձր աշխատավարձ եւ այլն։ Սակայն թվարկածները չէ, որ անցած 7 տարիների կարևորագույն ձեռքբերում են համարում իրենք հեռուստաընկերության աշխատակիցները։ Անցած 7 տարիների ընթացքում կարևորագույն մեր ձեռքբերումն այն է, որ աշխատակազմի ներսում ստեղծեցինք հանրային ժողովրդավարական արժեքներին թավանող աշխատակազմ, կուռ կոլեկտիվ եւ կարողացանք այդ գիտակցությունը սերմանել նաեւ մեր հեռուստադիտողների շրջանում։ Գալայի առաջի ձեռքբերումը դա ազատ խոսքն է։ Ազատ խոսքը, որը բոլորի համար կարևոր է, ինչպես լրագրողների, այնպես էլ հասարակության, Գալայի լսարանի, այնպես էլ հենց Գալայի համար։ Եվ իզուր չէ, որ այսօր Շիրակի մարզը համարվում է ամենաազատամիտ եւ ամենատեղեկացված մարզերից մեկը Հայաստանում։ Ինձ համար ամենամեծ ձեռքբերումը դա հեռուստաընկերության շուրջ ծավալված զարգացումներից հետո հեռուստաընկերության ձեռք բերած այն մեծ հաղթանակն էր, որը նաեւ ժողովրդի աջակցությամբ մենք ձեռք բերեցինք։ Գալայի հիմնադրման օրվանից մեր կարևորագույն նպատակներից մեկը եղել է այդ, որ մարզում ձևավորվի քաղաքացիական իսկական հասարակություն։ Ամեն ինչ սկսվեց մենք սիրում ենք մեր քաղաքը կարգախոսով։ Գործունեության սկզբում ուշադրության կենտրոնում էին քաղաքի ու մարզի խնդիրները։ Գալանյուսի տեսախցիկը ամենուր էր, ամենաթեժ կետերում։ Լրագրողն այն մարդկանց կողքին, որոնց իրավունքները ոտնահարվել էին, ովքեր սեփական ձայնը լսելի դարձնելու խնդրի առաջ էին կանգնած։ Անցած տարիներին տեղի ունեցած ընտրական գործընթացներն իրենց բոլոր թերություններով հանդերձ լայնորեն լուսաբանեց հեռուստաընկերությունը։ Դա Գալայի վարկանիշի վրա չէր կարող չանդրադառնալ, ու նաև այն, որ այս ընթացքում Գալան չհարեց որևէ քաղաքական ուժի, այս կամ այն կուսակցական թիմի կամ գործարար շրջանակներին։ Երկխնդիր էր իսկապես կերտել քաղաքացիական իրազեկ հասարակություն, սեփական իրավունքները իրացնել կարողացող հասարակություն։
Այս առումով տարիների ընթացքում հրամայական դարձավ ընդլայնել գործունեության աշխարհագրությունը։ Հայաստանի սրտի մայրաքաղաքի բաբախը լսելի դարձավ մեր մարզում եւ ոչ միայն մայրաքաղաքի։ Հայաստանյան տարբեր բնակավայրեր իրենց ողջ ներկապնակով հայտնվեցին հեռուստաընկերության ուշադրության կենտրոնում։ Տարբեր թվացող խնդիրներ, որոնց լուծման բանաձևը համընդհանուր է բոլորի համար՝ երևանցու, վանաձորցու, գյումրեցու, համակողմանի եւ օբյեկտիվ տեղեկատվություն երկրի տարբեր անկյուններից։ Մարզերն այսօր նախագծին զուգահեռ մեկնարկեց մեկ այլ նախադեպը չունեցող հեռուստանախագիծ։ Խոսքը մեր հարևանների մասին է։ Բնույթով եւ բովանդակությամբ եզակի ոչ միայն մեր մարզում, այլ նաեւ հանրապետությունում։ Մեր հարևանները բազմափուլ նախագիծ է, որի շրջանակներում կազմակերպվեցին աշխատանքային ուղևորություններ հարևան Վրաստան, Թուրքիա, Ռուսաստանի Դաշնություն։ Տեսանյութեր Աբխազիայից, Օսեթիայից, Աջարիայից, Ստամբուլից։ Նախագծերը մեծ արդյունավետություն ունեցան, մեծ հաջողություն ունեցան եւ դա են վկայում այն արձագանքները, այն հեռախոսազանգերը, որ մենք ամեն օր ստանում ենք մեր հեռուստադիտողներից։ Ինչպես գիտեն մեր հեռուստադիտողները, եղել ենք տարբեր երկրներում հարևան Վրաստանում, Թուրքիայում, Արևմտյան Հայաստանում առանձնացնեմ։ Նախագծի էությունը, տրամաբանությունը կայանում է նրանում, որ հասարակությունը, նաև իշխանությունները տեսնեն, թե ինչպես են զարգանում մեր կողքին ապրող ժողովուրդները, մեր կողքին գտնվող հանրապետությունները, որոնք են նրանց զարգացման մոդելը։ Ամենատպավորիչ ուղևորությունն իհարկե մեր երկիր, Արևմտյան Հայաստանի պատմական բնակավայրեր այցելությունն էր։ Հեռուստադիտողը հնարավորություն ստացավ դիտել բացառիկ կադրեր մեր պապերի երկրում թողնված պատմամշակութային հզոր ժառանգության մասին։ Աշխատանքային ուղևորություններից հետո պատրաստված տեսանյութերն ու ֆիլմերը մեծ արձագանք գտան հեռուստադիտողների շրջանում։ Ուշագրավ էին նաև նկարահանումներն Ազատ Արցախում, հայկական երկրորդ հանրապետությունում։ «2010 թվականին հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովի հայտարարած մրցույթին գալան հայաստանյան մարզային բոլոր հեռուստաընկերությունների ֆոնին ներկայացրեց աննախադեպ մրցութային առաջարկ, աննախադեպ նաեւ ներդրումների ծավալով։ Այդ ամենը ներկայացվեց հիմնավոր փաստաթղթերով, մրցութային ներկայացված առաջարկը դարձնելով համոզիչ եւ իրատեսական։ Որքան եւ ենթադրելի էր, մեզ համար հեռարձակման լիցենզիա չստացավ գալան, սակայն դա ամենևին էլ խանգարող հանգամանք չեղավ հեռուստաընկերության համար, հետեւողականորեն իրականացնել մրցութային առաջարկի բոլոր դրույթները։ Չփոխվեց նաև ծրագրային քաղաքականությունը։ Լրատվական հաղորդումների ծավալը մեծացավ, լրատվություն 2 ժամը մեկ պարբերությամբ։ Մարզային հեռուստաընկերության համար սա իսկապես համարձակ որոշում էր։ Նշանակալի ձեռքբերում կարելի է համարել Գալայի երևանյան գրասենյակի հիմնադրումը, Գյումրիի անկախ լրատվական ալիքի դեսպանորդը մայրաքաղաքում։ Երևույթը բացառիկ է այն առումով, որ մարզային կառույց իր մասնաճյուղն է ստեղծում մայրաքաղաքում, իսկ մայր գրասենյակը շարունակում է գործել Գյումրիում։ Սովորաբար մեր օրերում տեղի է ունենում հակառակը։ Մայրաքաղաքում նոր աշխատակազմ, նոր հնարավորություններ, բայց անփոփոխ գործելաոճ։ Երևանյան մասնաճյուղի գործունեությունը նաև ենթադրում է նոր որակ եւ նոր հնարավորություններ։ Գալա հեռուստաընկերությունը արդեն մի քանի ամիս է գործում է Երևանում եւ ինձ համար մեծ պատիվ է հանդիսանալ այս կառույցի պատասխանատուն այստեղ։ Ինչու եկավ Գալան Երևան, դե բնականաբար յուրաքանչյուր կազմակերպություն որպես աճող եւ զարգացող օրգանիզմ պետք է ճյուղեր տա, արմատներն ավելի խորը գցի եւ դրա, այսպես ասած, օբյեկտիվ
զարգացումը օբյեկտիվ արդյունքը դառավ Երևանում գալայի գրասենյակ հիմնելը, որտեղ կան տասնյակ լրագրողներ, օպերատորներ, ռեժիսորներ, լավ մասնագետներ, որոնք ընտրվել են հատուկ ընտրական կարգով, գումարած Գյումրիի գրասենյակում աշխատող մեր աշխատակիցները եւ մի համերաշխ մեծ կոլեկտիվ է ստեղծվել, որը իր առջև շատ մեծ նպատակներ ու առաջադրանքներ է դրել։ Մասնաճյուղի բացումը կարելի ասել մեծ արձագանք գտավ առաջին հերթին քաղաքական շրջանակներում։ Մեր գործունեությունը մայրաքաղաքում ընկալվեց ոչ միանշանակ, շատերը նույնիսկ լսում էին կարծիքներ, որ ասում են գալա հեռուստաընկերությունը ուղղակի աշխատելու է ընտրությունների շեմին, որից հետո դատարեցնելու է իր գործունեությունը, հետագայում իհարկե հասկացան, որ այդ ամենը ուղղակի իրանց մտքի թռիչքն էր, գալա հեռուստաընկերությունը եւ մենք շարունակելու ենք աշխատել Երևանում նույն սկզբունքներով։ Գրասենյակը ինքնին տարածք սեփականություն է, ինչը նշանակում է, որ մեր նպատակները կարճաժամկետ չեն։ Այսինքն մենք այստեղ չենք եկել 1-2 ամիս վարձել ենք տարածքը, կլինի, չի, չէ։ Մենք գնացել ենք վաբանկ, կարելի եթե կարելի այդպես ասել, վստահ լինելով, որ մենք հաջողելու ենք։ Եվ մենք հաջողում ենք։ Այն լրատվությունը, այն կադրերը, այն միջադեպերը, որ ցուցադրել է գալան, դուք չեք կարող գտնել ոչ միտեղ, ոչ համացանցում, ոչ միտեղ, ոչ մի հեռուստաընկերություն դա չի ցուցադրել։ Հեռուստաընկերությունը առաջիկայում ավելացնելու է սեփական արտադրանքի ծավալները։ Հեռուստադիտողն առաջիկայում հնարավորություն կստանա դիտել նոր հաղորդումներ։ Եթերային տաղավարները պատրաստ կլինեն շուտով եւ արդեն որակապես բոլորովին տարբերվող ծրագրերի ականատեսը կդառնա հեռուստադիտողը։ Gala News. Знать правду важно, и вы ее увидите на канале Gala TV. Город, страна, регион. С нами мир становится ближе. Здравствуйте, в эфире русская информационная служба новостей Gala News, и с вами я, Карина Симонян. А теперь главным событием дня. Русская служба новостей Gala News. Նոր էջ կլինի հեռուստատեսության ոլորտում, այդ ձևաչափի, այդ ֆորմատի հաղորդաշարը առայժմ չկա մեր հեռուստատեսային ոլորտում։ Очередной раз Gala TV проявила находчивость. Я считаю, что русская информационная служба должна быть, и у нас очень много русскоязычного населения в нашем городе, и в Армении тоже, и должно быть обязательно русская служба новостей, которая направлена на целевую аудиторию, а именно на русскоязычное население. Մի առանձին խումբ աշխատում է հենց Gala News-ի ռուսական ծառայությունում։ Բացառիկ այս նախագծով Gala-ն դարձյալ հեռահար նպատակները հետապնդում։ Կան համագործակցության лурջ ծրագրեր տարածաշրջանային հեղինակավոր լրատվամիջոցների հետ։ Այդ առումով Gala-ի ռուսական ծառայությունը լուրջ անելիքներ ունի առաջիկայում։ Да, есть планы, конечно, дальнейшего сотрудничества, и я надеюсь, что притворить в жизнь удастся все эти проекты. Ձեռքբերումներն այսքանով չեն ավարտվում։ Դարձյալ հեղինակավոր լրատվամիջոցների փորձը կիրառելով եւ ավելի ներկայացուցչական դառնալու մղումով շուտով հանրության տատին կհանձնվի նոր կայքեջ, որը բոլորովին նոր որակ է թելադրելու հայաստանյան լրատվական դաշտում։ Կայքեջը իր որակով, աշխատավոճով տարբերվելու է մինչ այժմ դաշտում առկա լրատվամիջոցներից։ Սա արվում է նաեւ այն գիտակցումով, որ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը օրվա հրամայական է, իսկ նոր մեդիան արդիական լինելուց բացի նաեւ տեղեկատվություն ստանալու ամենաարագ արդյունավետ եւ նախընտրելի տարբերակը։ Կայքը ինքը ավելի շատ լինելու է բովանդակային առումով զարգացած եւ որակյալ։ Մենք չենք գնալու նրան, որ ամեն վարքյան պետք է ինչ-որ ինֆորմացիա տեղադրենք այնտեղ, որտեղ որ ավտովը թար է, որտեղ չգիտեմ հրդեհ է կամ ինչ, բնականաբար, եթե կան ինչ-որ լուրջ խնդիրներ անպատճառ, սակայն այստեղ շեշտը ավելի շատ դրվում է լուրջ քաղաքական մտքին, լուրջ քաղաքական վերլուծություններին։ Գործունեության 7 տարիների ընթացքում տեխնիկական միջոցները պարբերաբար թարմացվել են։ Ներշկրվել են նոր ժամանակակից սարքավորումների մեծ խմբաքանակ։ Հայաստանյան մարզային հեռուստաընկերություններից Gala-ն ամենահագեցածն է տեխնիկա սարքավորումներով։ Գյումրիի անկախ լրատվական ալիքի որդեգրած քաղաքականությունն է լինել առաջատար բոլոր հարթություններում։ Տեխնիկապես հագեցած, ֆինանսապես կայուն։ Սկզբունքային հարց է ձևավորել ամուր գործընկերային հարաբերություններ, լինել հուսալի գործընկեր, լինել առաջին աշխատակիցների բարձր աշխատավարձերով մասնագետ կադրերի որակավորմամբ։
Սակայն թվարկվածները չէ, որ գալայի համար հպարտություն են։ Գալան հարուստ եւ հպարտ է, նախ եւ առաջ իր մարդկային ռեսուրսով, այն աշխատակազմով, որը ձևավորվել է տարիների ընթացքում։ Հեռուստաընկերությունում մշտապես գործել է լրագրության դպրոցը։ Կազմակերպվել են տեսական եւ գործնական դասընթացներ սկսնակ լրագրողների, մոնտաժողների, ռեժիսորների համար։ Դպրոցի լավագույն սաներն են, որ համադրում են գալայի աշխատակազմը։ Գալա հեռուստաընկերությունը աշխատանքի է հրավիրում ազատ մտածող սկզբունքային լրագրողների։ Այս հայտարարությունը պարբերաբար հնչել է հեռուստաընկերության եթերից։ Պարզ ասած, նման մարդկանց համար այստեղ միշտ տեղ կգտնվի։ Ի սկզբանե նպատակը հետևյալն էր՝ ստեղծել այնպիսի մի թիմ, որի յուրաքանչյուր անդամ անհատականություն է, ստեղծագործական այնպիսի կազմ, որը լրատվական դաշտում կթողնի իր ուրույն ձեռագիրը։ Հիմնականում երիտասարդներից բաղկացած կոլեկտիվը կայացավ, Գալան կայացավ։ Մեզ այսօր հաջողվել է ստեղծել այնպիսի մի աշխատակազմ, որի յուրաքանչյուր մասնիկը ապրում, ստեղծագործում, աշխատում է հենց այդ սկզբունքով։ Վստահաբար ունեցել ենք մեծ դժվարություններ։ Ինչու, որովհետև ընդհանուր լրատվական դաշտը Հայաստանում խիստ սահմանափակ է, խիստ ուղղորդված, եւ շատ-շատերի մոտ, անգամ որ մեր աշխատակիցներն արդեն շատ բարդ է լինում կոտրել այդ կարծրատիպը, կոտրել այդ պատնեշը, որպեսզի նրանք հասկանային ազատության գինը։ Գալայում մնում են, աշխատում են, գործում են այն մարդիկ, ովքեր գտնում են, որ իրենք գալայից են, որ գալան իրենցն է ու իրենք գալային են։ Այսինքն յուրաքանչյուր մարդ չի կարող աշխատել այստեղ եւ յուրաքանչյուր մարդու հետ չի կարող հանդուրժել մեր աշխատակազմը, չի կարող հանդուրժել գալան։ Գալային պետք են ազատ մարդիկ, ազատ մտածող, ազատ գործող, համարձակ, անաչառ ու ազնիվ մարդիկ։ 7 տարիների ընթացքում առանց չափազանցության հազարավոր մարդիկ են այցելել հեռուստաընկերություն, այստեղ աշխատելու ցանկությամբ։ Մնացել են նա, ով հասկացել է, որ ուղղագիծը շարունակողը հենց ինքն է լինելու, շղթայի մի մասնիկը։ Աշխատանքային թիմ, որի յուրաքանչյուր անդամ հասկանում է, ինչն է իր մեջ գնահատել Գալա հեռուստաընկերությունը, եւ ինչն է գնահատում ինքը Գալա հեռուստաընկերության մեջ։ Ինչպիսին եմ ես։ Առաջին հերթին երևի համարձակ։ Ես իմ կարծիքով պայքարող եմ, սկզբունքային եմ, բարեխիղճ եմ։ Իմ կարծիքով ես ուժեղ ու անկախ լրագրող եմ։ Իմ կարծիքով ես էլ իմ գործի վարպետն եմ։ Ես իմ կարծիքով աշխատասեր եմ։ Ես ուրախ եմ, որ նմանыз նմանի սկզբունքով ես ու Գալան գտանք իրար, երկուսս էլ շիտակ ենք, համարձակ ու սկզբունքային։ Իսկ ես անկախության սերնդի ներկայացուցիչ եմ եւ ունեմ զարգացման մեծ պոտենցիալ։ Համարձակ եմ, որովհետև նախկինում եղել եմ քաղաքացիական ակտիվիստ եւ իմ հետաքրքրությունները համընկնում են այն աշխատանքի հետ, որը ես կատարում եմ հիմա Գալայում։ Ես ինձ համարում եմ անկաշկանդ եւ ազատ լրագրող։ Ես եւ Գալան անկողմնակալության, խոսքի ազատության եւ անկախության ջատագովներ ենք։ На мой взгляд, я трудолюбивая и уверена в себе и в своих силах. Я лично ценю справедливость и свободу. Գալա հեռուստաընկերությունը բազմիցս ապացուցել է իր սկզբունքային լինելը, իր անկախ լրատվական ալիք լինելու փաստը, ինչի շնորհիվ այլում է նաև հասարակության վստահությունը, դրա համար շատ շնորհակալ եմ հնարավորության համար, որ նաև աշխատում եմ այստեղ ու կարող եմ ներկայացնել այնպիսի հեռուստաընկերության, որի համար հպարտ եմ։ Ուրախ եմ, որ ես էլ այսօր Գալայի մի մասնիկն եմ։ Այստեղ ոչ միայն որևէ կերպ չխոչընդոտեցին, այլ նաև նպաստեցին, որպեսզի ես հավատարիմ մնամ իմ մարդկային սկզբունքներին, պրոֆեսիոնալիզմի կանոններին։ Ես ցուցադրում եմ այն ամենը, ինչ տեսնում եմ իմ շուրջը, առանց որևէ ուղղորդման, առանց որևէ գրաքննության։ Իսկ դա կարծում եմ մեծագույն պարգև է լրագրողի համար։ Այստեղ չկա խմբագրական գրաքննություն եւ ամենակարևոր սկզբունքները, որ կառանձնացնեի, անաչառությունն է եւ օբյեկտիվությունը, որով առաջնորդվում ենք բոլոր լրագրողներս։ Գալան Շիրակի մարզի եւ Գյումրի քաղաքի ունեցվածքն է, հպարտությունը։ Անշուշտ գյումրեցին հպարտանալու տեղ ունի, քանի որ այս քաղաքում է աշխատում Գալա հեռուստաընկերությունը։
Սեփական բանաձևով Գյումրիի անկախ լրատվական ալիքը կոտրեց մի շարք կարծրատիպեր, որոնք տարիների ընթացքում թվում էին անհաղթահարելի։ Որոշ լրատվամիջոցների ազատ աշխատելու ձգտումը խեղդելու փորձեր արել էին իշխանությունները եւ փորձերը ցավալիորեն պսակվել էին հաջողությամբ։ Նորանկախ Հայաստանում փակվել էին լրատվամիջոցներ եւ այդուհետ ազատ խոսքի վրա կարծես ենթագիտակցորեն տաբու էին դրել ոչ միայն ոլորտի ներկայացուցիչները, այլ նաեւ շարքային քաղաքացիները։ Գալան սակայն սեփական փորձով ապացուցեց, իրականում հնարավոր է կորցել ազատորեն, ոչ թե նաեւ որ հասական խնդիր է ու խիստ անհրաժեշտ հայ հասարակության համար։ Անցած 7 տարիների գործունեությունը հեռուստաընկերության զարգացման դինամիկան ասվածի առհավատչյան է։ Թեև հայտնի խոսք կա, ազատությունը անվճար չէ, այն արժե օրական 1 զինվոր։ Անցած տարիների ընթացքում կորուստներ իհարկե եղան, իրադարձությունները, որոնք զարգացան հեռուստաընկերության շուրջ, հայտնի են բոլորին։ Դրանք իհարկե առանցքային նշանակություն ունեցան գալայի հետագա գործունեության վրա։ Հեռուստաընկերության տևական եւ որ ամենակարևորն է անկոտրում պայքարը, որևէ կերպ կռիվը տանուլ չտալու վճռականությունը տվեց իր դրական պտուղները։ Կռիվը սանձազերծողները հասկացան, որ հարկավոր է փոխել հեռուստաընկերության հետ հարաբերվելու լեզուն, որ իրենց հյուսած կարծրատիպերը այդուհետ քանդված են։ Հայաստանյան հեռուստաարդյունաբերության պատմության մեջ Գալան կերտեց սեփական պատմությունը բոլորովին այլ բովանդակությամբ։ Վստահ ենք, այդ պատմությունը սերտողներ եւ փորձը կիրառողներ կլինեն առաջիկայում։ Մենք դրանից միայն ուրախ կլինենք եւ մեր առաքելությունը կատարված կհամարենք։ Եթերում էր արխիվի 1 օրը ցտեսություն։